Աղջիկներ ջան, բարի լույս, բարի օր, բարի երեկո։ Դուք տեսեք, թե ինչ համեղություններով եմ ձեզ ողջունում։ Ինչ եփել այսօր, եթե շատ եք մտածում, թե ինչ եփեք այսօր, ապա ես ձեզ առաջարկում եմ։ Պաելյա Վալենսիանա, իսպանական պաելյան։ Իմ տեսանյութներում կա, թե ինչպես է պատրաստվում, շատ համեղ է, պատրաստեք և փորձեք։ Այստեղ ունեմ կարկանդակներ, իհարկե շատ եմ պատրաստել, այստեղ արդեն պատրաստել եմ, որովհետև պետք է տանեմ, հյուր եմ գնում հետս, պետք է տանեմ հյուրասիրության, հիմա մի հատ էլ երևի այսպես կավելացնեմ, և բիսկվիտները, աղջիկներ ջան, այս բիսկվիտները չստացվելու տարբերակ չկա։ Երկու հատ եմ պատրաստել, մեկը մեր տան համար, մեկը նույնպես պետք է տանեմ հյուրասիրության։ Ուրեմն, աղջիկներ ջան, բաղադրատոմսով այս բիսկվիտը պետք է լինի 4 ձվով, բայց քանի որ ինձ մոտ ձունը M չափսն է, ես 1 ձու ավել եմ կոտրել, այնպես որ եթե 1 ձու դուք ավել կոտրեք, բիսկվիտը չի տուժի, միևնույն է, ստացվելու է շատ լավ։ Ինչ եմ անելու հիմա, հարիչով մի քիչ կհարեմ ձուն և կավելացնեմ շաքարավազը։ Եվ հիմա կամանց կավելացնեմ շաքարավազը 250 գրամ։ Հիմա կավելացնեմ 1 յոգուրտ, ինձ մոտ յոգուրտը 125 գրամ է։ Եվ իմ մնացած բաղադրիչների չափաբաժինը լինելու է հենց այս յոգուրտի տարան։ Հիմա ավելացնում ենք յոգուրտը։ Կարող եք ավելացնել յոգուրտ, կարող եք ավելացնել մածուն կամ թթվասեր, ինչը որ դուք ունեք ձեռքի տակ։ Յոգուրտը ավելացնելուց հետո նույն յոգուրտի տարայով ավելացնում ենք ձիթայուղ, արևածաղիկի ձիթայուղ։ Աղջիկներ ջան, էլեկտրական հարիչը ես հեռացրեցի, հիմա արդեն կաշխատեմ ձեռքի հարիչով։ Ուրեմն, ինչ ավելացրեցի, 5 ձու, 250 գրամ շաքարավազ, 1 յոգուրտ, յոգուրտի չափը 125 գրամ էր, և նույն յոգուրտի տարայով ձիթայուղ։ Հիմա էստեղ ավելացնելու եմ նույն յոգուրտի տարայով ալյուր և փխրեցուցիչ։ Սա 1, 2 և 3։ Ինձ մոտ փխրեցուցիչը 15 գրամ է, եթե դուք տանը չունեք փխրեցուցիչ, ապա կարող եք օգտագործել 1 թեյի գդալ սոդա։ Քիչ չափաբաժիններով և կխառնենք այսպես ձեռքի հարիչով։ Ստացվում է այսպիսի ծորացող խմոր։ Հիմա ես մի փոքրիկ բաժին կվերցնեմ, այ այսքանը բավական է, և էստեղ կավելացնեմ 2 թեյի գդալ կակաո։ Աղջիկներ ջան, երբ ավելացնում են կակաոն, խմորը մի քիչ պնդանում է, բայց ոչ մի հոգս, միևնույն է, այս բիսկվիտը լավ է ստացվում, իսկ եթե դուք ուզում եք ամբողջ բիսկվիտը պատրաստել շոկոլադե, այսինքն կակաոյով, ուրեմն 1 չափաբաժին ալյուր պակաս կլցնեք։ Կամանց արդեն կավելացնենք մի փոքրիկ սպիտակ խմորից կլցնենք, և մի փոքրիկ կակաոյով խմորից կավելացնենք, և այսպես կամանց խմորը կլցնենք այս սիլիկոնի տարայի մեջ, այսպես։ Խմորը պատրաստ է, հիմա կուղարկեմ ես դեպի ջեռոց,
Եվ այնտեղ կտխեմ 180 աստիճանի տակ և կնայեմ ժամանակին և կասեմ քանի րոպե տխվել։ Բայց եթե ունեք այնպիսի ջրոց, որ ժամանակ չեք կարողանում վրան դնել, պարզապես փայտիկով կծակեք և կտեսնեք թխված է թե ոչ։ Եթե փայտիկը դուրս է գալիս թաց, խմորոտ, ուրեմն դեռ մի քիչ պետք է թողնենք։ Դա էլ այդպես, դե ինչ, ուղարկեմ դեպի ջրոց և մի քիչ սպասենք։ Աղջիկներ ջան, տեսեք ինչ լավն է ստացվել, կտրեցի նոր, որպեսի ուտեղափոխեցի ափսեն, որպեսի ձեզ այսպես լավ մոտիկից ցույց տամ։ Շատ ընտիր, փափուկ։ Այս ենց բան, ժամը 11:11, 22-ը մայիսի և 2022 թիվ։ Այս ենց բան, չգիտեմ մեկ է երբ կկրկնվի։ Ժողովուրդ ջան, միասին եկանք մի հատ սենց կենդանիների խանութ, հա, էլը տեսեք ինչ մեծ են, կուկուշիկ, սիրունիկ, այս մեկը շատ մեծը։ Հավ գնանք ներս, եկել եմ դանիս համար ատամի պաստա գնեմ։ Hola. Այնտես դենք հելո տենանք, որ մասում են դրել։ Այսենց մի հատ մեծ կենդանիների խանութը։ Ահա, նայ հեսա, իմ ձագուկին ատամի պաստա պետք ագնենք։ Այս համն ենք վերցնելու, այսա։ Սա մսի համ ունի, միայն այս ռանովա, որ թողում իրա ատամները լվանանք։ Այսենց մի հատ մեծ կենդանիների խանութը։ Սիրում բաներ շատ կան։ Հելը տեսեք այս գեղեցկությանը։ Այ, եկեք ձեզ ես այսի ցույց տամ։ Դուք տեսեք այս հրաշքը։ Այս մի կողմը ծիտիկներն են, թութակներ են։ Տեսեք, ու փախնում է փոքրին։ Այստեղ են նախաստակներ կան։ Այ՞, աղջիկներ ջան, գնանք սրա սամուցեն ու դուրս գանք։ Աղջիկներ ջան, բարի լույս։ Ուրեմն, մեր տան մոտի այգում եմ, այս այգուն դուք ծանոթ եք, հիմա որ եսպես նայեք, արդեն կիմանաք, ջրաշուշանների մոտ եմ, ու դանին եմ հանել ման տալու, ու ասեցի հելը տեսնեմ, այստեղ մեր մոտ անցած օրը կրյատ է, սա չհասցրեցի նկարել, ուրեմն, այնքան մեծ կրյաներ կան, դուրս են գալի ու նստում են այս ջրաշուշանի այս թերթիկների վրա, տերևների վրա, ու ասեցի հելը այսօր տեսնեմ, կլինի մի հատ ուզում եմ պահը հարմարացնեմ ու ձեզ համար նկարեմ ցույց տամ, տեսեք թե ինչ մեծ կրյաներ կան այստեղ ջրում, գորտեր էլ կան, ձկներ էլ կան, մի խոսքով, հեսա մի հատ սենց շրջեմ, չորս բոլորը, տեսնեմ կհարմարացնեմ մի հատ կրյա, գոնե մի հատին նկարեմ ձեզ ցույց տամ։ Տեսեք,
Հախաքրյան, այ ճասրեցի նկարեի։ Նկարյալ էստեղ կապես եք ինչ մեծ այ։ Հախավ։ Լավ արևա դրսում ու ջրաշուշանները բացվել են։ Ոյ տեսեք ինչ սիրուն են։ Հելը տեսեք ես գեղեցկությունը։ Տեսեք ինչքան շատ են, ինչքան մեծ են այս կողմի ծաղիկները, տեսեք, տեսեք ինչքան սիրուն են, ինչ եփել այսօր, ժողովուրդ ջան, եթե շատ եք մտածում, ապա տեսեք, աշխարհի ամենահամեղ կերակրատեսակը, խորոված բիբար և սմբուկ, այ եսպես, էստեղ արդեն կտրատել, պատրաստել եմ սոխը, իդեպ ասեմ, էստեղ Իսպանիայում, ես իգրեմ ուրիշ երկրներում, թե ինչ-որ մեկը նորից անում է, թե ոչ, մի լավ ձիթայուղ են կսում, թե բիբարի, թե սմբուկի վրա ձիթայուղ են անում, էստեղ իսպանացիները, և դնում են ջեռոցը, պարզապես ես ջեռոցում խորոված չեմ սիրում, դրա համար նախընտրում եմ էսպես ֆոլգայա պատեմ իմ գազոջախը և եփեմ գազոջախի վրա, ահա ժողովուրդ ջան, սա էր մի լավ մենյու այսօրվա համար։ Աղջիկներ ջան, ասեցի, որ սմբուկի և բիբարի վրա ձիթայուղ են կսում, նոր դնում են այստեղ իսպանացիները ջեռոցը, բայց չասեցի, թե ինչու, նրանք դա անում են, որպեսզի կեղևը հեշտ մաքրվի, պարզապես կեղևահան անել, հեշտ կեղևահան անելու համար։ Thank you.